Ասթենիա. Այս ախտորոշումն առավել հաճախ է սահմանվում մասնագետների կողմից։ Տերմինը առաջին անգամ նկարագրվել է 1871 թվականին դա Կոստայի կողմից Ամերիկայում, ԱՄՆ-ում քաղաքացիական պատերազմից հետո, որպես հետ պատերազմյան համախտանիշ զինվորների մոտ, որպես անհայտ, ուրեմն մի անհայտ ծագման մի հիվանդություն, որը դրսևորվում էր սրտխփոցներով, սրտի շրջանի ցավերով, շնչարգելությամբ, վախի տագնապի զգացումով, քրտնարտադրությամբ, ճնշման բարձրացումով եւ անկումով կամ դրանց տարբեր զուգակցումներով։ Հետագայում առաջարկվեց նեյրոցիրկուլյատոր ասթենիա տերմինը, դարձյալ արտասահմանյան գիտնականների կողմից, իսկ նեյրոցիրկուլյատոր դիստոնիա 1948-1950 թվականներին առաջարկել են սովետական գիտնականներ Սավիցկին եւ Լանգը։ Այնուամենայնիվ ներկայումս Ռուսաստանի Դաշնության հետ խորհրդային երկրում լայնորեն կիրառվում է տերմինը, դարձյալ կրկնենք, անկախ ամեն ինչից մենք կիրառվում է, չի կիրառվում, առնչվում ենք դրա հետ։ Ասթենիա это заболевание. Это по существу такой синдром, который человек может у себя выявить самостоятельно. Потому что ядром астении является состояние постоянной усталости, в меньшей степени утром, больше ближе к вечеру. И этот синдром называется синдромом выжатого лимона. Когда человек вечером говорит: «Я чувствую себя как выжатый лимон», но при этом, ложась спать, он не может заснуть быстро, ему часто снятся кошмары, он просыпается рано утром, в 5-4 часа утра, идет на работу раздражительным, злым, это конфликтный человек, он часто провоцирует конфликты как дома, так и на работе, так и в транспорте. Это проявление астении. Այն համախտանիշների համալիր է, որը մարդուն հաճախ է շփոթության մեջ գցում։ Երեք հիմնական մասնագետներ կան, որոնք շփվում են այս պաթոլոգիայի հետ, այսպես ասենք, դրանք նյարդաբաններն են, հոգեբուժներն են, ֆսիխոթերապևտները եւ սրտաբանները։ Ինչու սրտաբանները, որովհետեւ սրտի շրջանի ցավերի դեպքում շատ հաճախ դիմում են։ Բնորոշվում է ընդհանուր հոգնածությամբ, մկանային թուլությամբ, տրամադրության անկումով, մարդկանց մոտ առաջանում է զգացողություն, որ անհրաժեշտ են ավելորդ ուժեր ինչ-որ գործողություն կատարելու համար։ Այսինքն իրենց առօրյան դառնում է ավելի դժվար պայմանավորված իրենց ընդհանուր ինքնազգացողությամբ։ Սրտաբանները ավելի շատ առնչվում են դրա հետ ու ներկայումս Հայաստանում հետ խորհրդային երկրներում որպես այսպես կոչված նեյրոցիրկուլյատոր ասթենիա կամ նեյրոցիրկուլյատոր դիստոնիա կամ վեգետաանոթային դիստոնիա ախտորոշում։ Դրանք այն հիվանդություններն են, որոնք հետազոտելու դեպքում օրգանական որևէ հենք չունեն, բայց ունեն ֆունկցիոնալ խանգարումներ։ Շատ հաճախ բժիշկներն անգամ դժվարանում են տարբերակել մարդու մոտ ասթենիա է, թե այլ հիվանդություն, որն ուղեկցվում է նման ախտանշաններով։ Կարող է պայմանավորված լինել ինչպես հոգեբանական շատ վիճակներով, այնպես էլ իրականում հիվանդություններով եւ հատկապես քրոնիկ հիվանդություններով, որոնք ունեն ձգձգվող բնույթ, եւ ինչպես նաեւ ինֆեկցիոն հիվանդությունների ժամանակ, օրինակ նույն գրիպը ինքը պոտենցիալ ունի առաջացնելու մարդու մոտ ասթենիզացիա։ Այսինքն մարդը չի նշում կոնկրետ կանգած, ցավ կամ որևէ ուրիշ խնդիր, բայց ավելի շատ նշում է հոգնածություն, թուլություն, անկարողություն որևէ գործ անել, ինչ որտեղ գնալ։ Болезнь не грозит смертью. От неё не умирает и не останавливается сердце, но, к сожалению, ухудшается очень сильно качество жизни. Человек чувствует себя некомфортно, и каждый день становится всё хуже и хуже, и грозит это тем, что появляется выраженное чувство тревоги, депрессии, и человек не может взаимодействовать с окружающим миром. У него ухудшается качество работы, качество повседневной жизни, повышается конфликтность на работе и дома, и он становится плохим человеком. Վիճակներ են, որոնք կարող են լինել նաև լուրջ ախտահարումների հետևանք, ոչ միայն պայմանավորված լինեն ընդհանուր կերհոգնածությունով։ Դրանք կարող են լինել այնպիսի հիվանդությունների ժամանակ, ինչպիսին օրինակ ցիահն է, կարող են լինել հեպատիտների ժամանակ, կարող են լինել այլ ինֆեկցիոն ծկծկվող հիվանդությունների դեպքում, ուռուցքների ժամանակ, այսինքն բոլոր տեսակ համակարգային ախտահարումները իրանք կարող են պատճառ հանդիսանալ մարդու մոտ ասթենիայի զարգացմանը։ Ասթեին քրոնիկական հոգնածության համախտանիշ հիվանդագին վիճակ է, որը դրսևորվում է խիստ հոգնածությամբ եւ սպառվածությամբ, տրամադրության ծայրահեղանկայունությամբ, ինքնատիրապետման ցածր մակարդակով, անհամբերությամբ, քնի խանգարմամբ,
տևական մտավոր եւ ֆիզիկական լարվածության անկարողությամբ, բարձր ձայների, վառ լույսի, սուր հոտերի նկատմամբ անհանդուրժողականությամբ։ Աստինյան համարժեքը նյարդամկանային հյուծվածության թուլացման, էներգիայի պակասի, քրոնիկական հոգնածության, այս բոլորը համարժեք են աստենիայի բառին, սակայն ընդհանրապես գրականության մեջ առանձնացնում են տարատեսակներ։ Աստենիան կարող է վրա հասնել, երբ որ մարդը ունի ներքին օրգանների խնդիր։ Այսինքն նախ եւ առաջ, եթե մարդը զգում է ավելնորդ հյուծվածություն, հոգնածություն, գերհոգնածություն, չի կարողանում կառավարել իր հոգեկան գործունեությունը, այդ դեպքերում որպես կանոն նախ եւ առաջ խորհուրդ է տրվում ճշտել ներքին օրգանների վիճակը, որովհետեւ եթե կա ֆիզիոլոգիական պատճառներ, սոմատիկ պատճառներ, մարմնական դրդապատճառներ, այդ դեպքում նույնպես հնարավոր է աստենիայի երևույթներ։ Մյուս տարատեսակը, ասենք, ինֆեկցիաներն են, թունավորումները, որոնց դեպքում մարդը նույնպես կարող է հյուծվել, հոգնած լինել, էներգիան պակաս է։ Մյուս տեսանկյունից ինքը նաև կառավարել է որպես այսպես կոչված ֆսիխոսոմատիկ ախտահարում, երբ որ մարդու հոգեբանական վիճակը դրդում է նրան, որ մարդը անկախ իրենից սկսում է օրգանական դրսևորումներ ունենալ։ Այսինքն ոչ թե կոնկրետ օրգանն է ախտահարված, հյուսվածքն է ախտահարված կամ մկանը ունի խնդիր, այլ առհասարակ մարդու մոտ ուղղակի զգացողություն է առաջանում, որ թույլ են մկանները, ձեռքերը, ոտքերը, չի կարողանում քայլել, գործողություններ անել, դժվարանում է երբեմն խոսել։ Այսինքն մարդու մոտ դա ունի ավելի շատ սուբյեկտիվ բնույթ, քան օբյեկտիվ։ Հիվանդների ցածր դրամադրությունը կարող է ուղեկցվել նաև կմահաճությամբ, լացով։ Հոգեբանության մեջ հայտնի է նաև աստենիայային տարատեսակը, երբ որ առաջանում է ուժեղ ստրեսի, տրավմատիկ ապրումների, անսպասելի իրադարձությունների, ցնցող իրավիճակների, ինչ որ սիրելի մարդու մահվան կամ հարազատի մահվան կամ մահվան սպառնալիքի առկայության դեպքում։ Այս դեպքում նույնպես երբեմն մարդկանց մոտ կարող են զուգակցվել աստենիկ դրսևորումներ, դրանց համախտանիշի մեջ առանձնացվում են մի քանի չափանիշներ, որը պետք է մասնագետը գնահատի, եւ այս դեպքերում որպես կանոն անհրաժեշտ է և հոգեբանական, և որոշ դեպքերում նաև դեղորայքային միջամտություն։ Զուգահեռ ցանկացած տեսակի գանգատել, այդ թվում ընդհանուր գլխացավ, սրտ խառնոց, նմանատիպ երևույթներ էլ կարող են իհայտ գալ, նույնիսկ ընդհուպ լուծ, չբացատրված որևէ ուրիշ պատճառներով, ջերմություն երբեմն անբացատրելի, շատ հաճախ մարդիկ կարողանում են ասել, որ օրինակ 37 ջերմում եմ դեպի երեկո, ու դա չունի հետազոտությունների բազմաթիվ արդյունքում որևէ հիմք։ Այս պարագայում էլ դա կարող է լինել ուղղակի ֆսիխոգեն բնույթի։ Բավական հաճախ մարդիկ չեն էլ պատկերացնում, որ իրենց ամենօրյա ծանր աշխատանքը, անսպարզ զբաղվածությունն ու լարվածությունը կարող են հասցնել մի իրավիճակի, որից ելքը միմիայն բժշկական օգնությունն է։ Երբ որ մարդը աստենիայի մեջ է, նա չի կարողանում կառավարել իր հույզերը։ Նա դառնում է ավելի պորտկուն, փոքր պատճառով մեծ խնդիրներ է առաջացնում, մարդկանց նկատմամբ անհանդուրժող է կամ ընդհանրապես անտարբեր և ինքն իր մեջ ներփակված։ Սրանք բոլորը հնարավոր են աստենիայի ժամանակ, և որպես կանոն աստենիան նաև կարող է զուգակցվել օրինակ դեպրեսիայով, տրամադրության անկումով, կարող է զուգակցվել որոշակի կպչունությամբ, մարդը ինչ-որ մի ֆիքս իդեա ունի, մենակ այդ մտքի շուրջն է իր հոգեկան աշխարհը աշխատում, մնացած բոլորը կարծես անտարբերություն և անկարևոր են դառնում։ Շատ հաճախ հոգեբուժական մի շարք իրավիճակների սկիզբ են հանդիսանում ասթենիզացիաների, նույն դեպրեսիաների կամ ուրիշ տեսակ խանգարումների արդյունք կարող են լինել, բայց ինչով պիտի ուշադիր լինել, որպեսզի կարողանալ դիֆերենցիալ, արդյոք կա օրգանական որևէ հիմք այդ գանգատների ժամանակ, թե չկա, որտեղ նույն այնպիսի հիվանդություն, ինչպիսին օրինակ մի ասթենիան է, ինքը առաջնային մկանի ախտահարման հիվանդություն է, և կարող է ուղղակի մարդը ասել, որ ինքը հոգնում է ու ուրիշ կանգած սկզբնական շրջանում չունենալ։ Այդ ժամանակ պետք է անհրաժեշտ է, որպեսզի բժշկի դիմել ու չկապել ուղղակի նյարդերի լարվածության կամ գերհոգնածության հետ, որպեսզի բժշկը կարողանա հասկանալ, արդյոք կա այդ ամենի մեջ օրգանական որևէ ախտահարում, թե ոչ, որտեղ բուժում ու մոտեցումները խիստ տարբեր են տվյալ պարագայում։
Ասթենիան կարող է առաջանալ ներքին օրգանների հիվանդությունների, վարակների, թունավորումների, հուզական, մտավոր և ֆիզիկական գերծանրաբեռնվածության, աշխատանքի, հանգստի և սննդի սխալ գրաֆիկի, ինչպես նաև նյարդային և հոգեկան հիվանդությունների արդյունքում։ Դյուրագրգռություն է առաջանում ասթենիայի ժամանակ, որովհետև հոգեկան գործունեությունը ամբողջովին մարդը չի կարողանում կառավարել։ Եվ եթե մենք գրականության մեջ նայենք, կտեսնենք, որ ասթենիայի հավանական սիմպտոմներից կամ ախտանշաններից մեկը հենց դյուրագրգռությունն է, որ մարդը պորտկում է դառնում, անկառավարելի է իր տրամադրությունը, ոչ թե մարդն է իր վիճակը կառավարում, այլ վիճակն է նրան կառավարում, այդ տխրությունը, հոգվածությունը, հիծվածությունը, և երբ որ նրան փորձում են ինչ-որ մի, ասենք, առիթով քայլ անել, հարց տալ, իմ կյանքի բերել, ուշքի բերել, նա կարող է որոշ դեպքերում կարող է նաև պորտկալ և ագրեսիվ վարքի դրսևորումներ ունենալ։ Տարիքային սահմանափակում չկա, սակայն բնականաբար կախված պատճառից տարիքային տարբերություններ կարող են լինել։ Երիտասարդներին մեծամասամբ դա ավելի շատ ֆունկցիոնալ բնույթ է կրում, այսինքն հոգեբանական հետևանքներ ունի։ Մեծահասակների մոտ սկսած շաքարային դիաբետից, ուռուցքներից, ցանկացած տեսակ ախտահարումներից պիտի կարողանալ դիֆերենցիալ, այսինքն ժխտելով օրգանական ախտահարումը նոր միայն կապել այդ ամեն ինչը հոգեբանական իրավիճակների հետ։ Ասթենիայի այն տեսակը, որն առաջանում է նյարդային գերծանրաբեռնվածության, հուզմունքի, երկարատև կոնֆլիկտների և բացասական ապրումների արդյունքում, կոչվում է նևրասթենիաներ։ Սակայն ասթենիան ոչ միայն նյարդահոգեբանական, այլ ֆիզիոլոգիական դրսևորում ունի։ Այն իր արտահայտությունն է գտնում նաև ներքին օրգանների հիվանդությունների տեսքով։ Ամենաուղղակի դրսևորումը սրտանոթային համակարգի վրա է։ Տարբերում են ուրեմն հիպերտենզիվ տիպը, երբ որ զարկերակային ճնշման բարձրացումով է ընթանում, տարբերում են հիպոտենզիվ տիպը, երբ որ զարկերակային ճնշման անկումով, այսինքն կոլապսներով է ընթանում, տարբերում են կարդիալ ձևը, սրտային ձևը, այսպես կոչված, որ ընթանում է կամ սրտի շրջանի ցավերով, կամ սրտխփոցներով, և խառը ձևը սրանց տարբեր զուգակցումներով։ Հիմնական փաստորեն տեսեք, և զարկերակային ճնշման բարձրացումի վիճեցումը, և սրտի շրջանի ցավերը, և տարբեր տեսակի սրտխփոցների հիմքեն սրտաբանին դիմելու համար։ Ասթենիայի հետևանքով նկատելի է սրտանոթային հիվանդությունների առաջացում և խորացում։ Սրտի իշեմիկ հիվանդությունները բավական հաճախ ասթենիայի դրսևորում են։ Չի բացառում տվյալ անհատի մոտ, այսպես կոչված վերադրում, overlap համախտանիշ, միքս, հա, երբ որ ցավը ունենա և ֆունկցիոնալ բնույթ, և օրգանական, ասենք սրտի անոթի ախտահարման հետ կապված բնույթ։ Ուղղակի սովորաբար կարող սրտի իշեմիկ հիվանդությունը առավել բնորոշ է 45-50-ից հետո, իսկ այս նեյրոցիրկուլյատոր դիստոնիան որպես կանոն գերազանցապես առավել երիտասարդ կոնտինգենտն է։ Տարիքը ևս ոչ 100%-ով հիմք է տալիս մտածելի սկզբանե որն է։ Այնուամենայնիվ պարտավոր ենք ստուգել։ Կատարվում է բոլոր տեստավորումները, հա, որոշակի սպեցիֆիկ լաբորատոր տեստեր, թե կարիք կա էլեկտրասրտագրություն, ծանրաբեռնվածության ստրես տեստեր, տրեդմիլ, այսինքն, երբ որ ֆիզ ծանրաբեռնվածության պայմաններում կատարվում է էլեկտրասրտագրություն, եթե դա սրտի անոթի խնդիր է, սպեցիֆիկ փոփոխություններին հայտ գալի, որից հետո արդեն հիվանդը վարվում է սուր դեպքեր բացակայում են իհարկե ՍԳ վրայի սկզբանե որպես սրտի իշեմիկ հիվանդ, սուր կորոնար համախտանիշ, սրտամկանի ինֆարկտ, անկային ստենոկարդիա եւ այլն։ Ինսուլտներն ու ինֆարկտները ևս կարող են ասթենիայով պայմանավորված լինել։ Շատ քրոնիկ սիրտանոթային հիվանդություններ իրենք պատճառ են հանդիսանում մարդու մոտ ասթենիզացիայի զարգացման։ Սակայն ինքը ասթենիան ի սկզբանե, եթե նույնիսկ դա ունի ուղղակի ֆունկցիոնալ հոգեբանական հիմք, միայն այս պարագայում էլ ինքը կարող է դրսևորվել սրտին բնորոշ գանգատներով, սրտխփոց, հեվոց, շունչը կտրվել եւ այլն, այսինքն ճշմարտ տատանումներ մեկը մյուսի և պատճառ կարող է լինել և հետևանք։ Տարբերությունը ուղղակի անամնեստիկ տվյալներն են ու ընթացքը, թե ինչպիսին է այն զարգացել։ Բնականաբար, եթե ի սկզբանե մարդը եկել է ու ինքը գիտի, որ չունի ոչ մի կանգատ սրտանոթային համակարգից, բայց ասթենիկ վիճակի է ու սրտաբանական կանգատները ներկասում, բնականաբար մինչև սրտաբանը վերջնական չհետազոտի, չեն կարող հստակ տարբերակել առաջնայինը, որն է տվյալ երկու սիտուացիաների դեպքում։ Մասնագետների ներկայացմամբ սա մի վիճակ է, երբ օրգանիզմի սպառված ուժերը այլևս չեն կարողանում էներգիա մատակարարել ներքին օրգաններին ու օրգան համակարգերին և վերջիններս կորցնում են իրենց ֆունկցիան։ Այսպիսով վնասվում են այն օրգան համակարգերը, որոնք ի սկզբանե ունեն խնդիրներ։ Հատկանշական է մարսողական համակարգի վրա ազդեցությունը, որը երբեմն անորեքսիայի կարող է հասցնել։ Ասթենիայի դրսևորումը կախված է այն առաջացնող հիմնական հիվանդությունից։ Աթերոսկլերոզի դեպքում նկատվում են հիշողության խանգարումներ և լացկանություն,
Հիպերտոնիկ հիվանդության դեպքում գլխացավեր և սրտի շրջանում տհաճ զգացողություններ։ Ասթենիայի առանձնահատկությունների ճշգրտումը հաճախ նպաստում է հիմնական հիվանդության ճանաչմանը։ Մարդու վերարտադրողական առողջությունը դժում է այնքանով, որքանով որ վտանգված է սեռական ֆունկցիան։ Եթե ասենք ավելի բարդ նայենք, դուրի իհարկե վիրահատական միջամտություններից հետո ինչ որ չափով կարող է առաջանալ, այստեղ էմոցիոնալ ֆոնը շատ մեծ կապ ունի։ Եթե ավելի բժշկական տեսանկյունից նայենք, հորմոնալ ֆոնի ազդեցությունն է շատ մեծ, դերի վանաձև գեղցի առումով առաջի հայացքից կապ չունեն, բայց երբ որ առաջանում է գիպոթիրեոզ, երբ որ ֆունկցիանը ամբողջական խախտում է, թե գիպոթիրեոզն էլի տոգում կարաբերի ձվարանների ֆունկցիայի խախտումը, ավելի մեծ նշանակություն ստեղ կտան պրոլակտինին, դից պրոլակտինի ազդեցությունը ինքը շատ լաբիլ է, լույս էմոցիոնալ ֆոն իր վրա շատ մեծ ազդեցություն ա ունենում, նույնիսկ երբ որ հետազոտում ենք, պրոլակտինն այն հորմոնն է, որը մենք ուղղակի օրը չենք նշում կնոջ, այսինչ օրը, որտեղ բոլոր հորմոնները ստուգելուց դա մեծ նշանակություն է, պրոլակտինի պարագայում նույնիսկ նշում ենք ինչ չի կարելի անել նախորդ օրը, որովհետև ցանկացած էմոցիոնալ ֆոնկ, ցանկացած գործողություն իր տատանման բերում է։ Դա այդ էմոցիոնալ ֆոնի տատանումը բերելով հորմոնալ ֆոնի փոփոխության կարա բերի հետևյալ համապատասխան երևույթներին, այստեղ ստացվում է փակ օղակ, то есть ինչպես էմոցիոնալ ֆոնը, ստրեսային ֆակտոր, ստրեսը դա այն ստրեսը չի, որ մենակ մենք ընդունում ենք, հա, շատ տարածված է, то есть հոգեբանորեն ստրեսը ինչ որ երևույթ է, մարդը ինչ որ մտածմունքները, չէ, օրգանիզմի համար ստրես կարա լինի ցանկացած լուրջ պաթոլոգիա, ցանկացած փոփոխություն օրգան համակարգի ֆունկցիայի, то есть մեկը մյուսից հաջորդող է ստացվում, եկավ էմոցիոնալ ստրեսը, եղավ ինչ որ դիսֆունկցիոնալ երևույթներ, հետեւյալ օրգան համակարգով պատկանում է այդ հսկողությանը, հորմոնալ ընդեղ եղավ ֆունկցիայի խախտում, եթե վերցնենք զվարանները, օրինակ առաջանալ, առաջացավ ֆունկցիոնալ կիստա, դաշտանային ցիկլը խախտվեց, իսկ իտոգում հիմքում ընկած է հենց այդ ստրեսային ֆակտորը։ Ստրեսը եկեք փակագծերում վերցնենք, որտեղ խոսքը չի գնում այն ստրեսի մասին, որ վատ լուր լսեց կինը ստրես, էդ էլ է ստրես, բայց իմինը ներքին օրգանիզմի ստրեսային ֆակտորից։ Մարդու սեռական ֆունկցիան պայմանավորում է հորմոնալ հավասարակշռությունը եւ համապատասխան տեղաշարժը։ Եղավ դիսֆունկցիոնալ խախտում, դաշտանային ցիկլը խախտվեց, կնոջ մոտ ավելի այդ ստրեսային ֆոնը բարձրանում եւ գնում է փակողակի մեխանիզմով։ Այստեղ արդեն պարտադիր մի փոքր խախտման դեպքում պետք է դիմել, հասկանալ, որ հորմոնալ կոնկրետ օղակում որ փուլում ա եղել դիսֆունկցիան ու դեմը առնել։ Իմունային համակարգը իհարկե էլ չաս պետք չի ստման նշել, որովհետև միանշանակ աստենիզացիայի հետ կապ ունի, այս սուր վիրուսային հիվանդություններ, ապաց ժգինիկոլոգիան մի կողմ դրած ընդհանուր օրգանիզմի վրա ինչ որ ազդում ա, իտոգում բերում ա սպառվածության և օրգանիզմում այդ սպառվածությունը նորից ստրես է հանդիսանում օրգանիզմի համար, ու մենք նորից աշխատում ենք այդ նույն օղակը։ Հորմոնալ անհավասարակշռության պարագայում թերի է նաև այս գործառույթը։ Հիմնականում հորմոնալ դիսբալանսի հետևանքով եւ սպառված, այսպես ասած, օրգանիզմի պայմաններում լիբիդոյի անկում իհարկե նկատվում է։ Իսկ եթե մենք ընդունենք հիմքը, որ բոլոր պրոցեսները իտոգում նյութափոխանակության հետևանքով են կազմակերպվում օրգանիզմում, դա արդեն ունի էլի փակ ուղակի աշխատելու նույն մեխանիզմը, то есть սպառվում է ինչ որ մի օրգան համակարգի ֆունկցիա, տեղանում այդ ասթենիզացիա երևույթը, իմունային համակարգի անկում, հետևաբար նյութափոխանակությունն է խախտվում, հետևաբար բերում է հորմոնալ ֆոնի խախտման, եւ այս հորմոնալ ֆոնի խախտումը ունի երկու ծայրահեղություն, կամ բարձրանում է, то есть նայած ինչ հորմոնի մենք ունենք գերակշռող բալանս արյան մեջ, որ ֆունկցիան ավելի առաջ, թե էստրոգենների, թե տեստոստերոնի, то есть կախված մենք կարող ենք ունենալ թե բարձրացում լիբիդոյի, թե հակառակ անկում, նոր խոսքը գնում այս պահին ավելի շատ անկման մասին։ Միանշանակ է, որ ասթենիկ վիճակը պետք է հսկողության տակ պահել։ Это не должно оставаться без внимания, это находится в компетенции врача с таким состоянием, когда появляется раздражение на яркий свет, на громкие звуки, на сильные запахи, человека это раздражает, ему неуютно, некомфортно. Он не должен заниматься самолечением, лечиться чаем, травами. Он должен по этому поводу обращаться к врачу, к врачу-терапевту, к врачу-неврологу, к врачу-психиатру, чтобы получить необходимую помощь, необходимое лечение. Մասնագետները խոսում են նախև առաջ այս վիճակի կանխարգելման մասին։ Եթե օրինակ շատ հաճախ երեխաները կանգատվում են ծնողների մոտ նմանատիպ կանգատներով, նույն մկանային հոգնածություն, թուլություն եւ այլն, եւ ծնողները նկատում են, որ վերջերս ոչ մի ինչ որ գրիպային իրավիճակ կամ ստրեսային որևէ մի բան չի եղել, որի հետ կարող են կապել այդ
սիտուացիան, բնականաբար կարիք կա այդտեղ տարբերակելու միգուցե առաջնային որևէ մկանային ախտահարում է սկսում գլուխ բարձրացնել, որտեղ կան այսպես կոչված միոդիստրոֆիաներ, կան մկանային շատ հիվանդություններ, նրանք կարող են լինել ժառանգական, կարող են լինել գենետիկ կամ ցանկացած ուրիշ գենեզի, պիտի կարողանալ շուտ տարբերակել ինչ-որ միջոցառումներ ձեռնարկելու համար։ Դրա համար, եթե դա սկսում է կրել տևական բնույթ, մի քանի օրից, նույնիսկ մի շաբաթից ավել է տևում, գումարվում են լրացուցիչ ուրիշ գանգատներ, սուբյեկտիվ կողմը ծնողը հսկելուց հետո, եթե հասկանում են, որ չէ, միևնույն է, անկախ օրից, ժամից, երեխայի տրամադրությունից, ինքը թույլ է, անդադ ուզում է պարկել, չի ուզում ուտել, կամ կուլ տալուց, ասենք, հաճախակի շնչափող է թռնում սնունդը, կամ նույն ձևի աչքերի մեջ տարբերություն է նկատում կոպերի հավասարության առումով, բնականաբար տվյալ պարագայում պետք չի հապաղել ու ամեն ինչ կապել հոգնածության հետ, այլ կարիք կա դիմել բժշկի, որպեսզի կարողանան հասկանալ, ինչ խնդիր ունեն, ինչ տեսակ լուծում է պահանջում դրան։ Այս հիվանդությունը վկայությունն է այն բանի, որ որևէ պարագայում չի կարելի առանց թեկուզ մեկ օրյա հանգստի և իրականությունից կտրվելու շարունակել աշխատել ծանրաբեռնված։ Ասթենիան այն ախտանշանային համալիրն է, որ մարտահրավեր է մարդու կյանքի որակին ու հոգենյարդային հավասարակշռությանը։ Այս հիվանդությունից դեպի առավել լուրջ խանգարումներ ու անդառնալի պրոցեսներ մեկ քայլ է։ Հետևաբար մասնագետները խորհուրդ են տալիս լարված առօրյան ընդմիջել մշակութային, սոցիալական իրադարձություններով, հոգևոր անցուդարձով։ Բուժումն ուղղված է ասթենիայի հիմնական պատճառի հայտնաբերմանը։ Անհրաժեշտ է նաև ընդհանուր վերականգնողական բուժում, գլյուկոզայի, վիտամինների ընդունում, աշխատանքի և հանգստի ճիշտ կազմակերպում, զբոսանքներ, կանոնավոր սննդակարգ, քնի վերականգնում, ֆիզիկական հատուկ վարժությունների կատարում, թեպետ, ոչ բոլոր հիվանդներն են լավ ընկալում ֆիզիկական ծանրաբեռնվածությունը։ Եթե մենք մենակ դեղորայքով, դրա հետևում կարող են որոշակի հոգեբանական մնացորդային խնդիրներ շարունակվել և կարող է մեկ ուրիշ ստրեսային իրավիճակում, կյանքի մեկ այլ իրավիճակում նորից այդ ամենը գլուխ բարձրացնի։ Ուրեմն դրա համար շատ կարևոր է ժամանակակից մոտեցումը այդպիսին է, որ եթե նշանակվում է դեղորայք, զուգահեռ նաև հոգեբանական օգնություն է պետք, որպեսզի ամրապնդվեն այն պաշտպանական մեխանիզմները և հաղթահարման ստրատեգիաները, որը մարդու մեջ կա, ինքը մենք բոլորս ունենք հաղթահարման մեր ներսի ռեսուրսները, ստրատեգիաները։ Ուրեմն հոգեբանը կարող է օգնել, որ այդ վերհանենք և դա գործածենք իրավիճակը վերահսկելու, հաղթահարելու համար։ Ասթենիայի բուժում, ինչպես ցանկացած բուժում, առաջինը պիտի պատճառական կապի հիմքում լինկած լինի պատճառը, այսինքն կախված թե պատճառը ինչն է, հետևաբար հետևանքի բուժումն էլ պիտի համապատասխան լինի։ Եթե դա որևէ ինֆեկցիոն հիվանդության կամ որևէ ախտահարման արդյունք է, բուժում ենք առաջնային հիվանդությունը, երկրորդային արդեն ասթենիզացիան կարող է միայն պլյուս հոգեթերապիայի կարիք ունենա։ Բայց եթե ի սկզբանե ուղղակի դա նյարդային ֆունկցիոնալ բնույթ ունի, այսինքն հոգեբանական վիճակից է կախված, փոխելով կյանքի որակը, փոխելով սննդակարգը, ֆիզիկական ակտիվությունը, դիմելով հոգեբանի կամ կարողանալով ինքնուրույն հաղթահարել այդ ամենը, կարելի է ուղղակի կազդուրվել ու դուրս գալ տվյալ վիճակից։ Լիչից նուզնի սպեցիալնե նեոբխադիմա մեդիկամենտոզնե պրեպարատի պոսլե կոնսուլտացի ի աբսլեդովանիա էտովա չելովեկա и психотерапевтическое воздействие, которое может осуществлять врач-психотерапевт в амбулаторных условиях либо в условиях стационара. Եթե ունենք պատճառ ասթենիայի զարգացման համար, միշտ առաջին տեղում է պատճառի բուժումը։ Եթե ունենք գրիպ, բնականաբար զբաղվում ենք ինֆեկցիայի, վիրուսի կամ որևէ այլ ախտահարման բուժումով։ Դրանից կախված արդեն օրգանիզմը ինքը հաղթահարում է այն բոլոր էներգետիկ պաշարների բացակայությունը, որոնք էլ բերում են այդ ասթենիկ վիճակի առաջացման։ Այսինքն նույն մկանը, օրինակ, կարող է հոգնել շատ աշխատելու արդյունքում, այդ դեպքում բուժումը որպես այդպիսին ուղղակի հանգիստն է, այսինքն երբ որ կոտակվում է լակտատը մկանների մեջ, այդ պարագայում մկանը հոգնում է, ցավով է դրսևորվում, բնականաբար բացի հանգստից ուրիշ ոչ մի բան պետք չի անել, կարիքը չկա, բայց եթե ունենք ինֆեկցիա ու արդյունքում մարդու մոտ զարգացել է ասթենիա, բնականաբար ուժում ենք այդ պարագայում ինֆեկցիան։ Ամեն դեպքը շատ տարբեր է, կան դեպքեր, որտեղ այդ պատճառով մարդը լրիվ, ասենք, մեկուսացվել է շրջապատից, ընտանիքի հետ խնդիրներ է ստեղծել, որպես կանոն ասթենիկները ավելի հեշտությամբ պորտկում են այն մարդկանց ներկայությամբ, ովքեր իրենց
հարազատներն են, դրանք թույլողակներն են։ Ընտանիքում ասենք մոր վրա կարող է գոռալ, կնոջ վրա, կինը, ամուսնու վրա, երեխայի վրա, բայց շրջապատի մարդկանց հետ նրանք մեծամասամբ ավելի զգուշ են եւ ուշադիր։ Անծանոթների հետ նրանք ասթենիկները կարող է քիչ պորտք ունեն, չնայած ամեն տեսակի դեպք հնարավոր է։ Օգտագործում են նաեւ նոոտրոպներ, հակադեպրեսանտների ոչ մեծ չափաբաժիններ եւ այլ դեղամիջոցներ։ Ասթենիկ երևույթների առաջին իսկ ախտանշանների դեպքում կարևոր է մասնագետի դիմելը, լրացուցիչ բարդությունները կանխարգելելու համար։